Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, on-line կազինոներում իրականացված խաղադրույքների ծավալները վերջին 8 տարիներում աճել են ավելի քան 35 անգամ։ Եթե 2017 թվականին ինտերնետ կազինոների խաղադրույքների ծավալները կազմում էին 0.2 տրիլիոն դրամ, ապա 2025 թվականին աճելով ավելի քան 35 անգամ խաղադրույքների ծավալները հասել են 7.4 տրիլիոն դրամի։ Ինտերնետ կազինոները դարձել են չարիք ու աղետ մեր ժողովրդի համար։ 100 հազարավոր քաղաքացիներ վատում են իրենց ֆինանսական միջոցները, վարակված լինելով այս մոլուսկով, անկախ գտնվելու վայրից, 24 ժամյա հասանելիություն ունենալով on-line կազինոներին չեն կարողանում ազատվել այս կախվածությունից։ Ամեն օր վատում են իրենց աշխատած գումարները, կենսաթոշակը, նպաստը։ Պարտված գումարները հետ բերելու նպատակով պարտքեր ու վարկեր են կուտակում։ Դրանք նույնպես պարտվելով էլ ավելի են ծանրացնում իրենց ֆինանսական կրիտիկական վատ վիճակը։ Աշխատած գումարներն ու խնայողությունները կորցրած, մեծ պարտքեր կուտակած մեր քաղաքացիները, սպառելով վստահությունը բարեկամների եւ ընկերների շրջանում, չկարողանալով այլևս նոր պարտքեր ներգրավել, գտնվելով աներանելի եւ անօգնական վիճակում, հաճախ ճարահատյալ դիմում են անընդունելի քայլերի, կատարելով գողություններ, խաբեություններ եւ այլ հանցագործություններ։ Բազմաթիվ ընտանիքներ ամուսնալուծվում են, 100 հազարավոր մարդիկ դժբախտանում են, ունենալու ենք նաեւ ողբերգական ինքնասպանության դեպքեր։ Ստեղծված վիճակում ազգային ժողովը պարտավոր է կանխարգելիչ գործիքներ կիրառել, առավելագույնը սահմանափակելու ինտերնետ կազինոների մասնակցությունը այն անձանց համար, ովքեր այլևս չեն ցանկանում խաղալ, բայց չեն կարողանում հետ կանգնել այդ կախվածությունից եւ գտնվում են սոցիալական ծանր վիճակում եւ կամ օգտվում են պետության աջակցության ծրագրերից։ Համառոտ ներկայացրեցի արկա տխուր իրավիճակը։ Հիմա ներկայացնեմ, թե ինչ լուծումներ եմ առաջարկում ես։ Օրենքի նախագծով առաջարկում եմ առաջին օրենքով պարտադիր պահանջ սահմանել, որպեսզի բոլոր on-line կազինոներն իրենց կայքերում եւ հավելվածներում տեսանելի վայրում ունենան ինքնաարգելափակման կոճակ։ Ինքնաարգելափակման կոճակին սեղմելուց հետո կարգելվի անձի մասնակցությունը on-line կազինոներին 5 տարի ժամկետով առանց վաղաժամ վերաբացման հնարավորության։ Ընդ որում 5 տարվա ժամկետի ավարտից հետո արգելափակումը կրկին կերկարացվի նույն ժամկետով, եթե ժամկետի լրանալուց 5 օր առաջ քաղաքացին դիմում չներկայացնի արգելափակումը հանելու վերաբերյալ։ Անձի ինքնաարգելափակման տեղեկատվությունը կփոխանցվի խաղային օպերատորին եւ կկասեցվի նրա մասնակցությունը նաեւ մյուս խաղային on-line կազինոներում եւ հարթակներում։ Այս գործիքը հնարավորություն կտա խաղամոլության կախվածության մեջ գտնվող անձին ինքնակամ, արագ եւ օրենքով պաշտպանված կերպով դուրս գալ խաղային միջավայրից։ Սա պաշտպանական միջոց է, որի նպատակն է կանխել կախվածության խորացումը, նվազեցնել ընտանեկան եւ սոցիալական աղետները, պաշտպանել անձին եւ նրա ընտանիքի ֆինանսական կայունությունը եւ ապահովել քաղաքացու այլևս չխաղալու որոշման իրական իրագործումը։ Անդրադառնամ օրենքի նախագծի փաթեթի հաջորդ առաջարկներին։ Երկրորդ առաջարկ։ Առաջարկում եմ օրենքով արգելել խաղերի մասնակցությունը այն անձանց համար, ովքեր հանդիսանում են որևէ տեսակի նպաստի նպաստառու։ Նպաստառուներին պետական աջակցություն է տրամադրվում անապահովության, անաշխատանունակության կամ այլ սոցիալական հանգամանքներով պայմանավորված։ Այդ աջակցությունը կոչված է ապահովելու նվազագույն կենսապայմաններ, այլ ոչ թե մասնակցություն on-line կազինոներին։ Նպաստառուի մասնակցությունը խաղերին հակասում է սոցիալական աջակցության տրամաբանությանը եւ խորացնում է նրա սոցիալական խոցելիությունը։ Երրորդ առաջարկ։ Առաջարկում եմ արգելել խաղերի մասնակցությունը այն անձանց, ում եկամտի միակ աղբյուրը կենսաթոշակն է։ Եթե անձի միակ եկամտի աղբյուրը կենսաթոշակն է, ապա այդ միջոցը պետք է ծառայի կենսական կարիքների բավարարմանը՝ սնունդ, դեղորայք, կոմունալ վճարներ։ Արդարացված չէ, որ աշխատող քաղաքացիների հարկերով ձևավորված միջոցները վերածվեն խաղային գործունեության ֆինանսավորման աղբյուրի։ Չորրորդ առաջարկ։ Առաջարկում եմ արգելել խաղերի մասնակցությունը այն անձանց, ովքեր գտնվում են սնանկության վարույթում։ Սնանկության վարույթում գտնվող քաղաքացին արդեն իսկ գտնվում է ֆինանսական ծանր վիճակում։ Նման անձի մասնակցությունը խաղային գործունեությանը ոչ միայն չի լուծում նրա պարտքային խնդիրները,
այլև խորացնում է ֆինանսական ճգնաժամը եւ ավելացնում պարտավորությունները։ Խաղային գործունեությունը այս խմբի համար առանձին վտանգ է ներկայացնում, քանի որ խոցելի ֆինանսական վիճակում գտնվող անձինք առավել հաճախ են ընկնում կորուստը հետ բերելու վտանգավոր ծուղակը։ 5-րդ առաջարկ։ Առաջարկում եմ արգելել խաղերի մասնակցությունը այն անձանց համար, ովքեր օգտվում են պետական բյուջեի ֆինանսավորմամբ կամ համաֆինանսավորմամբ իրականացվող սուբվենցիոն որևէ ծրագրից։ Պետական աջակցությունը չի կարող եւ չպետք է ծառայի խաղային միջավայրի սնուցմանը։ Եվ վերջին 6-րդ առաջարկ։ Առաջարկում եմ քաղաքացիների կողմից խաղերի մասնակցության թույլատրելի չափ սահմանել յուրաքանչյուր տարվա համար հայտարարված եկամտի 20%-ը։ Սա թույլ կտա նվազեցնել անհամաչափ կորուստների, չհիմնավորված ֆինանսական ռիսկերի եւ ընտանեկան բյուջեի կործանման հավանականությունը։ Եթե խաղային մասնակցությունը անջատված է անձի իրական ֆինանսական կարողությունից, ապա խաղը դառնում է ինքնակործանման մեխանիզմ։ Այսպիսով առաջարկվող սահմանափակումները միտված են պաշտպանելու սոցիալապես խոցելի խմբերին, կանխելու նրանց ֆինանսական վիճակի հետագա վատթարացումը, պահպանելու պետական աջակցության սոցիալական նպատակադրումը եւ նվազեցնելու խաղամոլության պայմանավորված ընտանեկան եւ հասարակական աղետները։ Սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։